Ոստիկանության ՄԱՍԻՍ-ի բաժնի ծառայողները ձեռնարկած համալիր օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ տեղեկություններ էին ստացել բաժնի սպասարկած վարչատարածքում վերջերս կատարված բնակարանային գողությունների վերաբերյալ։ Քրեական հետախույզների ուշադրության կենտրոնում էին հայտնվել Երևանի Այրիացիա թաղամասում բնակվող երիտասարդներ, որոնք ըստ նախնական տեղեկությունների գործում էին խմբով, կազմակերպված ձևով ծրագրելով և հմտորեն իրագործելով հանցավոր մտադրությունները։ Ձեռնարկված միջոցառումներին զուգահեռ իրավապահները տեղեկացան, որ խումբը նոր գողություն է մտմտում։ Թիրախն այս անգամ Մարմարաշեն գյուղի տներից էր։ Շուտով պարզվեց նաև գործողության ժամը։ Օպերատիվ տեղեկություն ստանալու պես օպերատիվ խմբի կազմում անմիջապես մեկնել ենք Արարատի մարզի Մարմարաշեն գյուղ, որտեղից գողության կասկածանքով ըստկանության մասի բաժին բերման են ենթարկել երկու երիտասարդի։ Բերման ենթարկվածներն էին Այրիացիա թաղամասի բնակիչներ 23-ամյա Սեյրան Գալեստյան ու 26-ամյա Ռոլանդ Սարգսյանը։ Անձնական խուզարկությամբ նրանց մոտից հայտնաբերվեցին ու արգրավեցին գողացված նոթբուքը, ոսկյա խաչն ու բիժուտերիան։ Հետագա օպերատիվ հետախուզական գործողությունների շնորհիվ պարզվեց, որ խումբը միայն երկու հոգուս չի բաղկացած։ Արդեն հաջորդ օրը քրեական հետախուզության բաժանմունքի ծառայողներին հաջողվեց հայտնաբերել ու բերման ենթարկել խմբի ևս երկու անդամի՝ նույն թաղամասի բնակիչներ Լևոն Մելքումյանին ու Կամո Չոբանյանին։ Քնչական և օպերատիվ բացատրական աշխատանքի արդյունքում շուտով պարզվեց նաև, որ քարյակը դեռևս անցյալ տարվա նոյեմբերից կազմակերպել և իրագործել էր ևս 6 բնակարանային գողություն։ Թիրախը հիմնականում առանձնատներն էին, թափանցում էին պատուհաններից, տեխնիկական միջոցների գործադրմամբ վարպետորեն բացելով փեղկերը։ Հափշտակում էին հիմնականում փող և ոսկեղեն, պատճառված վնասի չափը մի քանի միլիոնի էր հասնում։ Ավարը տնորինել էին սովորականի պես, ջրի բերած, ջրի տարած հոգեբանությամբ։ Ցոփ ու շվայտ կյանք էին վարել ռեստորաններում ու գիշերային ակումբներում, վատնելով ուրիշների տարիների վաստակը կամ հիվանդանոցներում բուժման համար հավաքած գումարները։ Չի բացառվում, որ քարյակի կատարած բնակարանային գողությունների քանակն անհամեմատ մեծ է։ Բացահայտման ուղղությամբ տարվող աշխատանքները շարունակվում են։ Սեյրան Գալեստյանը, Ռոլանդ Սարգսյանը, Լևոն Մելքումյանն ու Կամո Չոբանյանը կալանավորված են։ Նախաքննությունը շարունակվում է։ Ըստ Հայաստանի Հանրապետության ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի, ապրիլի 3-ից 4-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետությունում արձանագրվել է սպանության փորձի 1 դեպք, որը բացահայտվել է։ Արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 12 դեպքից բացահայտվել է 10, խարդախության 10 դեպքից 8-ը, գողության 19 դեպքից 10-ը, յուրացման 3 դեպքերը բացահայտվել են։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է մարմնական վնասվածք հասցնելու 1 և գողության 6 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, 1 մարդ զոհվել է, 9 ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Ոստիկանության Կոտայքի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է Կոտայքի մարզի Ձորախբյուր գյուղի բնակիչ 1944 թվականին ծնված Վրեժ Վաղինակի Խաչատրյանը, որը սույն թվականի մարտի 24-ին ժամը 16-ի սահմաններում դուրս է եկել Կոտայքի մարզի Ձորախբյուր գյուղի Ազատության 13 նրբանցքի 3-րդ տնից իր հաղթանակի փողոցի 6 տուն գնալու նպատակով և անհայտ կորել։ Վրեժ Խաչատրյանը հիվանդության պատճառով խոսում է կծկտուր, իր մասին տեղեկություն չի կարող հայտնել, տարապում է սկլերոզ հիվանդությամբ։ Նրա գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Կոտայքի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 59-06-14-0222-2202-102 հեռախոսահամարներով։ Նպաստել գեղեցիկի հետ երեխաների հաղորդակցվելուն արվեստի նկատմամբ ճաշակի ձևավորմանը։ Այս նպատակով մարտի 14-ին ոստիկանության Արաբկիրի վետերանների խորհուրդը Արաբկիրի բաժնի անչափահասների գործերով բաժանմունքի ծառայողների բաժնի վետերանների խորհրդի անդամների հետ համատեղ Երևանի թիվ 77 հիմնական դպրոցում կազմակերպեցին ցուցահանդես։ Աշակերտները ծանոթացան ոստիկանության վետերան Արթուր Սաֆարյանի կտավներին ու քանդակագործական աշխատանքներին։ Նրանք տպավորված էին հայոց մեծերի դիմանկարներով, հոգևոր և պատմական բովանդակությամբ, պատկերներով ու բնանկարներով։ Դպրոցի տնօրինությունը շնորհակալություն հայտնեց նախաձեռնության կազմակերպիչներին և հույս հայտնեց, որ նման միջոցառումների շարունակական բնույթը կմեծացնի արվեստի նկատմամբ դպրոցականների հետաքրքրությունն ու սեր կսերմանի գեղեցիկի նկատմամբ։ Ուշադրություն։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչությունը հայտարարում է ընդունելություն ենթակա ստորաբաժանումներում ծառայություն անցնելու համար։
Դիմել կարող են Հայաստանի Հանրապետության մինչև 30 տարեկան այն քաղաքացիները, ովքեր անցել են պարտադիր զինվորական ծառայություն, ունեն միջնակարգ կրթություն, առողջական վիճակով և ֆիզիկական պատրաստականությամբ համապատասխանում են ոստիկանության ծառայողին ներկայացվող պահանջներին։ Պայմաններին կարելի է ծանոթանալ Հայաստանի Հանրապետության ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության կադրերի բաժնում։ Հասցեն Երևան, Քանաքեր 14 փողոց, Շենք 1, հեռախոս 283670։ Դիմողները պետք է ներկայանան անձնագրով, զինվորական գրքույկով, ատեստատով կամ դիպլոմով։